Շնորհակալություն։ Ես կարճ անդրադառնամ խնդրին, սկզբից չէի ուզում ելույթ ունենալ, բայց գործընկերներից ելույթը լսելով տպավորություն ստացա, որ մենք ինչ-որ մեր մանկության երազանքն է եղել այս հարցով գալ այսօր այստեղ նիստանել, իսկ դուք էլ հանուն հայրենիքի պատրաստ եք բացասական կարծիք հայտնել։ Ոչ, ընդամենը գոյություն ունի արկա խախտում, և մենք պնդում ենք, ընդամենը կրկին շեշտում եմ, որ կա խնդիր, որը հարակից զեկուցողը ևս նշեց, որ այսպիսի բաց կա օրենքում, թեկուս այդ մի մասով, և մենք առաջարկում ենք սահմանադրական դատարանը այս հարցով եզրահանգման գա, որոշում կայացնի, որ այս թեման ընդհանրապես փակվի։ Այստեղ մենք չենք եկել միանշանակ եզրահանգմամբ, որ խնդիր կա և մենք համոզված ենք և պահանջում ենք։ Ոչ, մենք գտնում ենք, որ կա խնդիր, առերևույթ գոնե տեսանելի, որը շատ հստակ պարոն Մինասյանը ներկայացրեց, և ակնկալում ենք, որ գոնե այս հարցում, որովհետև այստեղ չենք քվեարկում, որոշում չենք կայացնում, այլ առաջարկում ենք այն խնդիրները, որ կան իրոք, որ հետագայում, ասենք 34 տարի հետո նման որ խնդիր լինի, էլ մեր ապագա պատգամավորները գլուխ չջարդեն սահմանադրական դատարանի անդամը օրենք խախտել է, թե չէ, թող մի անգամ այս որոշումը կայացնի սահմանադրական դատարանը, այս հարցը փակենք, առաջ գնանք։ Եվ հարցը փորձել վերաճել, որ վերացել նրան, որ մենք ինչ-որ արդեն տեղափոխվեց այդ ապորինի գույքի, իհարկե, ով ապորինի գույք ունի, պետք է բռնա գանձվի կամ բռնա գրավի, այստեղ 2-3 կարծիք չի լինի, չկա, և ընդ որում այդ գույքը ապորինի, ոչ միայն, որ եղել է 2013 կամ 15 թվականին, այլ այն բոլոր ապորինի գույքերը, որոնք ձեռք են բերել 2018 թվականից հետո էլ, այո, ես դրա կողմնակիցն եմ, բայց այսօր էս այդ հարցը չի, որովհետև նույն Հովիկ Աբրահամյանի տան վերաբերյալ, որը քիչ առաջ շեշտվեց, հետարքիր զարգացումներ եղան մի քանի ամիս կամ մի քանի շաբաթ առաջ, ով գնեց, այդ ոնց բանից համվեց, կալանքից համվեց, նորից գնվեց, հարցեր են, բայց այսօր այդ հարցը չէր։ Այսօր այդ հարցը չէր, և ընդհանրապես Արծվիկ Մինասյանը մի կարծիք ուներ, հարակից զեկուցողը այլ կարծիք, կայլ էր մասնագիտական, իրոք։ Ես այսօր սպասում եմ, սուտ ինձ էլ էր հետարքիր, խախտելա թե չի խախտել, ինչպիսի իրավական գնահատական կարելի է տալ, և մեր առաջարկը դա է։ Եվ հետո, ասենք, տերմիններից վիրավորվել, պարոն Վարդանյան, ես չեմ կարծում, որ դեմագոգ արտահայտություն, դա ընդունված արտահայտություն է, որակում տալու համար, որը հայհոյանք չի, և ձեր արձագանքը ինձ հիշեցրեց հայտնի ֆիլմը Կովկասի գերուհին, երբ որ Վալյուտարիզ բառը ընկալվեց որպես հայհոյանք, ասեց Մայում Դոմի Նիվերաժացա։ Հիմա ես նույնն է, իսկ դեմագոգ ընդամենը նշանակում է ժողովրդի առաջնորդ և դեմոկրատական ղեկավար։ Բարի, պարոն Ազան, եթե այսպես է, ես ձեր թույլտվությամբ ձեզ նշանակում եմ դեմագոգ, եթե վիրավորական չի, խնդրեմ,